Սուտասանը։ Լինում է չի լինում մի թագավոր։ Այս թագավորը իր երկրում հայտնում է. «Ով այնպիսի սուտ ասի, որ ես ասեմ սուտ է, իմ թագավորության կեսը կտամ նրան»։ Գալիս է մի հովիվ, ասում է. «Թագավորն ապրած կենա, իմ հերը մի դագանակ ուներ, որ այստեղից մեկնում էր, երկնքում աստղերը խառնում էր»։ «Կպատահի», պատասխանում է թագավորը, «իմ պապն էլ մի չիբուխ ուներ, մի ծայրը բերանին էր դնում, մյուս ծայրը մեկնում, արեգակից սպառում էր»։ Ստախոսը գլուխը քորելով դուրս է գնում։ Գալիս է դերձակ, ասում է. «Ներողություն, թագավոր, ես վաղ պիտի գայի, ուշացա։ Երեկ շատ անձրև եկավ, կայծակները տրաքեցին, երկինքը պատռվեց, գնացել էի կարկատելու»։ «Հա, լավ ես արել», ասում է թագավորը, «բայց լավ չէիր կարկատել, այս առավոտ էլ մի քիչ անձրև թափվեց»։ Սա էլ է դուրս գնում։ Ներս է մտնում մի աղքատ գյուղացի, կոտը կռնատակին։ «Դու ի՞նչ ես ուզում, այ մարդ», հարցնում է թագավորը։ «Ինձ մի կուտ ոսկի ես պարտք, եկել եմ տանեմ»։ «Մի կուտ ոսկի՞», զարմանում է թագավորը, «սուտ ես ասում, ես քեզ ոսկի պարտք չեմ»։ «Թե որ սուտ եմ ասում, թագավորությանդ կեսը տուր»։ «Չէ, չէ, ճշմարիտ ես ասում», խոսքը փոխում է թագավորը, «ճշմարիտ եմ ասում, մի կոտ ոսկին տուր»։ Շնորհակալություն։